в этот важный для Азербайджана и Армении момент мы обратились к лидерам двух стран. Հայաստանի եւ Ադրբեջանի առաջնորդները 3 հարցազրույց են տվել Ռոսիայի Սիվոդնիային եւս մեկ անգամից ցույց դնելով, թե որքան տարբեր են կողմերի դիրքորոշումները արդեն երրորդ շաբաթը շարունակվող պատերազմի հանգուցալուծման շուրջ։ Конечно, красная черта. Ղարաբաղի ժողովրդի ինքնորոշման իրավունքը մեզ համար սահմանագիծ է, կարմիր գիծ, որը մենք չենք կարող անցնել, հայտարարել է Նիկոլ Փաշինյանը։ Азербайджан не даст согласия на независимость Нагорного Карабаха. Ադրբեջանը ոչ մի դեպքում համաձայնություն չի տա Լեռնային Ղարաբաղի անկախությանը, իր հերթին պնդել է Ադրբեջանի առաջնորդ Իլհամ Ալիևը։ Как вы оцениваете результаты военных действий? Ինչպես է գնահատում ռազմական գործողությունների արդյունքները սեպտեմբերի 27-ից ի վեր, ինչ կորուստներ ունեն կողմերը եւ արդյոք շատ ռազմագերիներ կան, հետաքրքրվել է գործակալության ղեկավար Դմիտրի Կիսիլյովը։ Իլհամ Ալիևը այս հարցերին պատասխանելուց առաջ հարկ է համարել նախ կրկնել պնդումը, թե Հայաստանն է նախահարցակ եղել եւ պատերազմ սկսել Ղարաբաղյան շփման գծի ողջ երկայնքով մեկ։ Հետո խոսել է կորուստների մասին, բայց կոնկրետ տվյալներ նշել եւ մանրամասներ պատմել միայն խաղաղ բնակչության եւ Գյանջայի հրետակոծության վերաբերյալ։ На сегодняшний день у нас 43 погибших среди мирного населения. Այսօրվա դրությամբ մենք 43 զոհ ունենք խաղաղ բնակչության շրջանում եւ ավելի քան 200 վիրավոր, շուրջ 2000 տուն, որոնք սահմանակից են շփման գծին կամ ամբողջովին փլուզվել են կամ վնասվել։ Ռազմադաշտում կրած կորուստների մասին Ալիևը կրկին հստակ որևէ բան չի ասել։ Մենք այդ տեղեկությունները կհրապարակենք հակամարտության թեժ ընթացքից հետո, բացատրել է նա, միաժամանակ պնդել, թե հայկական կողմի կորուստներն ավելի շատ են, իսկ թե ինչու է այդ դեպքում Բաքուն սեփական զոհերի թիվը թաքցնում, Ադրբեջանի նախագահը չի հստակեցրել։ По нашим данным, потери армянской стороны намного выше, чем наши потери. Мы о своих потерях среди военнослужащих будем объявлять по истечению такой горячей фазы конфликта. Հայաստանի վարչապետը նույն հարցին ի պատասխան ասել է, իրավիճակը բարդ է, երկու կողմում էլ շատ զոհեր կան, միաժամանակ պնդել, հստակ է, որ Թուրքիան եւ Ադրբեջանն իրենց ծրագրերում հաջողության չեն հասել։ Многие эксперты говорят, это беспрецедентное по своим масштабам. Շատ փորձագետներ ասում են, որ սա իր մասշտաբներով աննախադեպ պատերազմ է 21-րդ դարում։ Գործի են դրված բոլոր տեսակի սպառազինությունները, շատ մասշտաբային եւ դաժան մարտեր են ընթանում։ Այս պահին Լեռնային Ղարաբաղի ինքնապաշտպանական բանակը ապահովում է պաշտպանությունը եւ փաստացի մենք կարող ենք ասել, որ Թուրքիայի եւ Ադրբեջանի պլանները բլիցկրիգով վերահսկողության տակ վերցնել Լեռնային Ղարաբաղը այս պահին տապալվել են։ Планы Турции и Азербайджана блицкригом взять под контроль Нагорный Карабах провалились на данный момент. Արմատապես տարբեր են եղել արձագանքները նաև, երբ Կիսիլյովը հետաքրքրվել է, թե որքանով են հավաստի պնդումները Սիրիայի հյուսիսից Ադրբեջան տեղափոխված վարձկանների եւ ահաբեկիչների վերաբերյալ։ Չնայած այդ մասին հայտարարել են գերտերությունների Միացյալ Նահանգների, Ֆրանսիայի եւ Ռուսաստանի ղեկավարները, արևմտյան մամուլն էլ բազմաթիվ փաստեր է հրապարակել, նախագահ Ալիևը կրկին պնդել է, նման բան չկա, Ադրբեջանի բանակը լիովին կարող է իր կարիքները ապահովել։ Мы никогда не допустим, чтобы на нашей территории свили гнезда какие-то террористические организации, а тем более... Մենք երբեք թույլ չենք տա, որ մեր տարածքում ինչ-որ ահաբեկչական խմբավորումներ, արմատներ գցեն, առավել ևս, որ դրանք սպառնալիք կստեղծեն մեր ժողովրդի ու մեր հարևանների համար։ Հայաստանի վարչապետը մինչդեռ ընդգծել է, Ադրբեջանը Թուրքիայի հետ համագործակցությամբ այդ սպառնալիքն արդեն իսկ ստեղծել է տարածաշրջանի երկրների, հատկապես Ռուսաստանի համար։ В Чечне, в Дагестане были уничтожены боевики и Վերջին օրերին շատ հետաքրքիր տեղեկություններ ստացվեցին Հյուսիսային Կովկասից, երբ Չեչնիայում, Դաղստանում զինյալներ ոչնչացվեցին եւ տեղեկություններ կային, որ այդ զինյալները Ռուսաստան եկել էին Սիրիայից։ Սա շատ ուշագրավ փաստ է, որը ցույց է տալիս, որ այս իրավիճակը արդեն պարզապես Լեռնային Ղարաբաղի հակամարտության մասին չէ, այն արդեն շոշափում է տարածաշրջանային երկրների կոնկրետ շահերը։ Եվ ես կարծում եմ, որ հատկապես Ռուսաստանը
Հայաստանում պետք է շատ ուշադիր լինեն այդ փաստի նկատմամբ։ И сейчас они уже появляются в Северном Кавказе. В московских соглашениях от Россия сегодня ղեկավարը փաստել է ռազմական գործողությունների մեկնարկից հետո կողմերի միջև համաձայնեցված առաջին եւ առայժմ միակ փաստաթղթում մարդասիրական հրադադարի մասին Մոսկվայում ընդունված համաձայնագրում հիշատակվում են խնդրի կարգավորման հիմնարար սկզբունքները։ Կպարզաբանեք, ինչպես եք դուք հասկանում այդ սկզբունքները, հարցրել է Կիսիլյովը։ Պարզվել է, կողմերը տրամագծորեն այլ բան են պատկերացնում հիմնարար սկզբունքներ արտահայտության տակ։ Самоопределение народов. Այդ սկզբունքները հայտնի են բոլորին, դա ժողովուրդների ինքնորոշման իրավունքն է, ուժի կամ ուժի սպառնալիքի չկիրառումը, տարածքային ամբողջականությունը։ Как эти принципы интерпретируются сторонами. Предполагается освобождение оккупированных азербайджанских районов. Իլհամ Ալիևը մինչդեռ պնդել է, թե հիմնարար սկզբունքներն ամրագրում են հակամարտության կարգավորման փուլերը, որոնց համաձայն նախ պետք է հայկական զորքերը դուրս բերվեն Ղարաբաղի հարակից 5 շրջաններից, երկրորդ փուլում Լաչինից ու Քելբաջարից բացվեն հաղորդակցության բոլոր միջոցները, տեղահանվածներն ու փախստականները վերադառնան եւ միայն դրանից հետո սկսվեն բանակցությունները Ղարաբաղի վերջնական կարգավիճակի շուրջ, որը պետք է որոշվի կողմերի համաձայնությամբ։ Моей работы с предыдущим руководством Армении мы очень активно продвигались. Հայաստանի նախկին իշխանությունների օրոք մենք ակտիվ առաջ էինք գնում այս ուղղությամբ, սակայն ներկայիս կառավարությունը շարունակ հայտարարում էր, թե այս ծրագիրն իրենց համար ընդունելի չէ, պնդել է Ալիևը։ Новая армянская власть неоднократно заявляла, что это неприемлемо, что они не вернут ни одного сантиметра земли. Հայաստանյան նոր իշխանությունները անընդհատ հայտարարում էին, որ 1 սանտիմետր անգամ մեզ չեն զիջի։ Էլ ավելի խորն են եղել հակասությունները հնարավոր փողզիջումների հարցում։ Կա արդյոք սահմանագիծ, որից ոչ մի դեպքում չեք նահանջի, հետաքրքրվել է լրագրողը։ Ալիևը պնդել է, Ադրբեջանի տարածքային ամբողջականությունից չեն հրաժարվի, Ղարաբաղի անկախությունը երբեք չեն ճանաչի։ Ни при каких условиях Азербайджан не даст согласия на независимость Նագորնո Ղարաբաղը։ Որպես փողզիջում էլ ասել է, ապագայում հայերն ու ադրբեջանցիները կարող են խաղաղ ապրել Ղարաբաղում։ На территории Нагорного Карабаха должны мирно жить и сосуществовать армянская община и азербайджанская община. Азербайджан не хотел и не хочет принять право на самоопределение народа Նագորնո Ղարաբաղը։ Հայաստանի վարչապետը մինչդեռ ընդգծել է, Հայաստանը պատրաստ է համամասնական փողզիջումների, որոնց կգնա նաև Ադրբեջանը, բայց Ղարաբաղի անկախության եւ ժողովրդի ինքնորոշման իրավունքը քննարկման առարկա չի կարող լինել։ Конечно, красная черта, за которой мы не можем перешагнуть.